Որ կանգնեցինք, մտածեցիք ինչի համար ենք կանչում ձեզ։ Պատկերացրիք ինչ մտքով անցավ։ Հա, պատկերացրի, որ հա, երևի բան ես ուզում հարցնել, բան ես։ Մոտենում ենք կանգառներ, տեսնում ենք, որ 60 եւ ավելի տարեկան են, առաջարկում ենք, որ մենք տանենք, դուք մեզ օրհնեք, որովհետեւ ուզում ենք, որ մեր մեծահասակները, մեր ավագ սերունդը դրական մտածի, լավ լինի, որ մենք էլ իրենց նայելով օրինակ վերցնենք ու դուք այս ամեն ինչի միջով անցնելով դուք մեկը վատատես չեք։ Ամեն դեպքում, եթե վատ մտքեր էլ ունեք, նեգատիվ չեք արտահայտում։ Չէ, ինչ վատ մտքեր։ Ինչ պիտի ինձ։ Լավ եք մտածում, որ լավը լինի։ Հա։ Բայց գնաց, ես ապրումները չեք արտահայտում, ոչ դուք, ոչ ձեր կինը, տենց հիվանդանում եք, մեջն եք։ Հիմա ես ձեզ հետ խոսում եմ, ես զգում եմ, որ դուք ամեն ինչ ձեր մեջ պահած, այս դասավորած է, այդ ցավը, այդ կարոտ։ Դուք ինչ որ բաներ ասում եք, բայց դուք շատ զսպված եք ասում, ես այդ գիտեմ էլի տարբերել։ Մի կերպ էդ ուզում եք հաղթահարեք առանց արտահայտելու այդ ցավը։ Դե, հա, ինչ անես, այնքան ուզում ես մտած գցես էլի մի քիչ, որ շատ չբանա։ Դե այնքան ստեղ է, սա մտածել եմ բան, ինսուկ բան էլ տվել, այն մտածելով բան, հա, դզում։ Դա այնքան որ միտեղ երեխոցը կող մի քիչ բան ես անում, մոռանում ես, ծիծաղում ես, բան ես անում, մոռանում ես ամեն ինչը։ Քեզ խաբում ես։ Հա, մոռանում ես, բան ես անում, էլ հա, դեռ, հա, ինչ անես։ Ինչ պլաններ ունեք առաջիկա 20 տարվա համար։ Առնվազն 20 տարվա։ Ինչ եք նախատեսում, ինչ պլաններ ունեք։ 20 տարի ապրելու ենք։ Կարող է այսօր կամ վաղը չկամ։ Ես բան էլի, ես որ Չեռնոբիլը պայթեց, ես այնտեղ էլի ծառայել մի 5-6 ամիս։ Գնացել էի այնտեղ։ Դե բանը փողը բանը թամաչարել են բան տեղերը, որ մտնեմ։ Հիմա սա հիվանդացել եմ, մահացել են, ես հələ լավ եմ։ Դե միգուցե կապրեմ, ինչ ա եղել հələ։ Ես իմ լավ եմ զգում հələ ինձ։ Ասեցի արցախցիները ամենապինդն են, պատերազմը տեսել եք, ծնողների այդ մահը տեսել եք, հաղթահարել եք։ Ձեր ծնողները որտեղ են թաղված, Ստեփանակերտում, թե Չէ, հենց գյուղում են, հենց գյուղում են։ Հենց այդ գյուղում, Խաչենի ձախ կողմն է։ Այ շատ ափսոս է, ահա որ աչքի դες։ Իսկ ձեր քույր եղբայրները, իրանք ոնց են։ Իրանք որտեղ են, ստեղ են, այնտեղ են, այսինքն դուրս եկան։ Չունենք։ Ահա։ Մեր ընտանիքում էլ քույր չկա։ Հա։ Ինձ էլ աղջիկ չունենք, հա, մեզ էլ աղջիկ չունենք։ Բայց փոքր տղուս երկու աղջիկ կա։ Մնացածը տղեկ։ Երկու։ Աղջիկներին շատ կսիրեք, որովհետև անսովոր է։ Հա, դե սիրում եմ, դե չկար։ Ինքը եղբայր ա, մի հատն էլ ա, էլի մոտս այնտեղ, Սայաթնովա, այդ գյուղում ա։ Մոտը կա, էլի գնում ենք, գալիս ենք։ Դե երկուսն էլ Ռուսաստանի Դաշնությունում են։ Իմաստ էլ արտագաղթեց, էլի Արցախից եկա։ Մահացել ա, Գեորգիևսկի էր, Բաքվից որ գաղթահանվել այնտեղ, մահացել ա։ Այսինքն ձերոնք գյուղում չեն ապրել, որ ասեցիք, էլի, ձերոնք եկել են Բաքվից։ Աղբերքս։ Հա, ձեր ծնողները որտեղից են եղել, դուք ոնց որ արմատ Գյուղում, գյուղ ենք ծնվել, դե Ղազանչի գյուղից։ Հենց Ղազանչիում եք եղել։ Իսկ ձեր եղբայրը ապրել է Բաքվում։ Չէ, բենը, թեն 15 տարեկանից հետո էլի, 15-18 տարեկան, բանակից հետո ա Բաքվում ապրել։ Այն որ հան բանել են, Տավակտեսունը ալ Բաքվից Սումգայիթից բեն, այն ժամանակ ստեղ են ուղարկել, ստեղ մի տան Կրասնոսելսկ մի տուն են փոխանակել հետը։ Հա։ Հետո էլ երկար չկարողացա մնալ, գնաց Գեորգիևսկ, այնտեղ կինը մահացավ, հետո ինքն էլ մահացավ, հիվանդ էի։ Դե նա աղջիկեր ունի երեք հատ, են այնտեղ են Այնտեղ են ապրում։ Գեորգիևսկ։ Բայց կապ կա, գոնե շփվում եք այդ երեխեքի հետ։ Հա, գնում գալիս են։ Լավ ա, որ այն ժամանակ Բաքվից, փաստորեն երիտասարդ ա եղել, որ կարողացել ա բանանի հետ գա, էլի գոնե կամ այդ ճամբարակի տունը ստանա։ Հա, գրած ալամ, փոխանակ ալան դե ինչ տուն, դե հավայի իրանք լավ տներ են ստացած դե բան, հա, տազա տներ, դե եկալ են ստեղ գյուղի տները ինչ պիտի լինի։ Դե մի նրանից փոքր եղբայրն էլ, էլի Բաքու այլ էլ, հա, իրա հետևից է գնացել այնտեղ։ Հետը Ռափանում են մի գյուղում տվել, եկալ է տեսած, գնալի տեղ էլ չի, վաշի, փոխանակել է, էլի տունը տալ։ Մի օր էլ չմնացել դե բարեկամի տան բան, հետո են Սյունիք սովխոզ կան, դեղ աշխատել են, դե տուն են տվել, այնտեղ էին մնում։ Դե այդ ժամանակ մնացին, ես բաների վրա տղան դեղ բան, ատամնաբույժ ա լավ, հայլացի։ Իրանց էլ տարավ դեղ։ Մեծ ընտանիքը հերթով բաժանվեց, հիմնականում Ռուսաստան գնացին, լեզվի խնդիր չկա։ Մնացին կեսօր ես ախպերս գյուղում էլի, ինքը գյուղումն էր, ես քաղաքում։ Դե մեկ ավել նոր հենա բան, իրանց էլ բան արին։ Դուք էլ տնավեր եղաք եկաք։ Հա, զորով իրանք դուրս եկան։ Ես լանդե մի քիչ տեսից տնից շորից մորից վերցրել էի։ Իրանք չկարողացան, այս տղան պոստերում էր։ Հա, իրանք էլ զորով մի եկան Խաչենը, դեռից ավտոյով բանով եկան Ստեփանակերտ։ Տղան էլ հասավ գոնե։ Հա, տղան էլ եկավ, ուշ հասավ իրանց։ Դե արդեն որ զինադադար բան արին, սա դուրս եկան եկան։ Դժվար ա, դաց Գենադի, ինչ մխիթարական խոսք, ինչ ուժեղացնող խոսք ասենք այն մարդկանց, որ կլսեն մեզ, այս զրույցը կլսեն։ Դե, ինչ ասեմ, Աստված թող օրհնի մեզ։ Հա, այս ղարաբաղցի գնան իրաց տեղերը, գիտեմ, սա խաղաղ մի բան որոշի։ Հա, ինչ ասեմ։ Թող տենց լինի։ Ոնց ասել եք, թող տենց լինի։ Մարդիկ գնան, հասնեն իրենց հայրենի օջախները, եթե իհարկե դա հնարավոր է։ Դա էլ աղջիկները բանը լացում են, խոսելուց չեն կարողանում։ Հա։ Ոնց կարելի է դեպի իրանց ապրած տեղերը բանը սա թողել են, ասում է, ախպորս ծաղիկ տնող չկա, հեսա 2 տարի է, մեկը ստի ասում, մեկը դի ասում։ Շատ Մեկը լա ճանապարհին դի բան արել, օղակավորը լա թողել, եկալ ճանապարհի մոտում։ Հա, ուզում եմ տեսնեմ, հա, այդ մոռանալի բան չի, սաղ երեխեքը բոլորն են հասկանում են, 5 տարեկանից բարձր են, հա, որ ինչու չեն գնում։ Հա, դե մեզանից կախված է, որ ինչու չեն գնում, ինչ անենք։ Այդ մեծ բաները բացատրում եք, թե ասում եք կգնանք, խաբում եք Հա, դե երեխեքին, թե ասում եմ, մեր ձեռն ունի, մեր շուտ էին գնացել։ Ասում եք, ով չի թողում գնաք։ Հա, դե ասում եք, մի բան կորոշի էլի, ասում ես, չթողում։ Իրանք էլի նման են վրա, թուրքերը, հա, չեն թողում։ Ոյ, դժվար է, չգիտեմ, շատ դժվար է։ Շատ շնորհակալ եմ, որ վստահեցիք, որ անկեղծացաք, որ ասեցիք։ Խաբեցին ժողովրդին։ Բան արին, հա, կարիտոր բան են տալու, էսին անելու, բան դրին, տամոժնա դրին, բան արին, խաբեցին։ Ճանապարհ սարքեցին, էն էլ վերցրին սաղ ստից։ Սրանք խաբին, թե նրանք խաբին։ Դե խաբեցին լի մեր բանը, իշխանությունը խաբից, խաբեցին, հա, ստի, հա, կարիտորը, էս մի ճանապարհն է սարքեցին, հələ թուրքերն էլ օգնեցին, այն ճանապարհը սարքեցին։ Մտածում եմ, Հետո խաբեցին, թե վերցրին։ պայմանավորված էին։ Լաչինի բանը վերցրին, սաղ մեկ էլ են բանը վերցրին, այն արանքը վերցրին, հա, հետո այն ճանապարհն էլ վերցրին, տամոժնան դրին տեղ վերցրին։ Իսկ գերիների մասով ինչ եք մտածում։ Հիմա Արցախի ղեկավարությունը դատարանում է Բաքվի։ Դե պիտի բան անեն, ես իմ դա նա ստեց, հա, դե սա բոլորն էլ բան է, հա, իրանք են, ասենք, թա մծերը էլի, բայց դե սաղն են մասնակցել են, բոլորին բռնեցիք տարեք դեղ։ Անարդար է, որ մի քանի հոգի են պատասխան տալիս։ Հա, կռիվա, ուրեմն կռիվա, լի, ինչ կապ ունի։ Հա, Ադրբեջանը գեներալ, հա, համարալ եք Ադրբեջան Ղարաբաղը, բռնել եք տարել, ինչ։ Կռիվա երկու կողմն էլ կռիվա, սաղն բռնել եք տարեք դե, հա։ Ճանապարհը դուք մեզ կհուշեք, արդեն հասանք ջրվեժ։ Հա, հեսա։ 5-ի վերջի остановկան, էլի, մարշրուտի։ Այնտեղից Երրորդ նստում համար։ եք, հա, այնտեղից նստում եք, գալիս եք մինչև ստեղ, չէ՞։ Այդ Հա, ավտոբուսը։ Գալիս եմ, 54-ը նստում եմ, գալիս Թումանյանի բանը, Օպերին, այնտեղից էլ 5-ը նստում եմ։ Հա, երկու հատով եք գալի։ Հա։ Իսկ այս գումարները, որ տալիս են, բավականացնում է, գոհ են, ոնց որ էլ չի լինելու, գոհ եք։ Դե, հա, ոչ լի։ Վարձով եք երկու տեղում, թե կարողացաք ձեռք բերեք։ Չէ։ Ասա 5 օր։ Վարձով են իրանք, տղեկ էլ, դե այնտեղ դոմիկում ենք լի ապրում։ Պայմաններն էլ վատն են երեխեքի, չէ՞։ Դե 6-րդ հարկում նա Ստեղ էս մեկը։ Լիֆտն էլ հին է։ Մեկ-մեկ դուռը չի բացում, բան չամ, վախենում են։ Դե պիվոտով գնանք, ան ելքն է դա։ 6-րդ հարկ է, դե քանի մեկ բարձանաս։